Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ակնհայտ է այս նախագծով ձեր դրական մոտեցումները և նպատակները ընդլայնելու ընդդիմության լիազորությունները, բայց այստեղ այս ամբյոնից փորձարվեց իշխանության կողմից ներկայացնել այնպես, որ դուք մեզ համար բերել եք շատ մի լավ բան, մենք էլ ասում ենք, չէ, մենք դեմ ենք միայն նրա համար, որովհետև մենք միշտ դեմ ենք։ Դա այդպես չէ, մենք ասում ենք, որ պարզապես կարգավորումներում մենք տեսնում ենք մտահոգություն, խնդիր, և այդ մտահոգությունների վերաբերյալ ներկայացրել են գրավոր գաղափարներ։ Այո, հնչեց նաև, որ առաջարկներ չեն եղել, հանձնաժողովում դա չի քննարկվել, բայց մենք ներկայացնել ենք գրավոր գաղափարներ, ընդ որում դուք գաղափարներին նույնպես դեմ եք եղել։ Եվ այս իմաստով ես ուզում եմ ասել, որ այս նախագիծը իհարկե ունի դրական նպատակ, բայց մենք մտահոգություն ենք տեսնում, որովհետև իսկապես ընդդիմության համար միասնական թեկնածու ներկայացնելը դա շատ խնդրահարույց է, ուզում եք դա ընդունեք, ուզում եք մի ընդունեք։ Եվ այն նկատառումներին, դիտողություններին, թե ես ընդամենը նպատակ ունեմ աղմուկ հանելու, եթե ես ընդամենը աղմուկ հանած լինեի, դուք հարգելի իշխանության ներկայացուցիչներ, հերթով, շարքով, կարքով չեիք բարձրանա ազգային ժողովի ամբյոնի մոտ և իմ աղմուկ հանածին տայք ձեր մեկնաբանությունները։ Մենք այս օրենքի նախագծին այս տեսքով դեմ ենք քվեարկելու։ Շնորհակալություն։ Երբեք ոչ ձեր համար, ոչ մեր համար, այլ միշտ միայն երկրի համար, Տիկին Սարգսյանյան, քվեարկություն։ Քվեարկությանը վարման կարգի վերաբերյալ Մխիթար Հայրապետյան։ Շնորհակալություն։ Ընդամենը կես ժամ առաջ, Տիկին Սամսոնյան, կես ժամ առաջ, տեսախցիկները ֆիքսել են, դուք այցիք ցիտում եմ ձեզ հետևյալ արտահայտությունը, այս օրենքի նախագծի հիմնական նպատակը ընդդիմության մեջ կռիվ գցելն է, և կես ժամ հետո դուք տարածյորեն ասում եք, որ ակնհայտ է դրական միտումները և ցանկությունը օրենքի նախագծի մեջ, որ դրել է օրենքի նախագծի հեղինակը։ Ես խնդրում եմ ձեզ, գնացեք ու նայեք ձեր ելույթը, որը 180 աստիճանով հակասում է։ Ես ցավում եմ, որ ազգային ժողովի պատգամավորը ընդհանրապես ինքն իրեն հաշվետվություն չի տալիս իր խոսքերի ու ելույթների մեջ։ Շնորհակալություն։